Զուրե Պետրոսյան ազգն։ Ունի բալետի որոշման ռամազան 24 ժամով իր գործունեությունը դադարեց։ Բալետի որոշման համաձայն ձեր խանութը 24 ժամով իր գործունեությունը դադարեց։ Արձանագրության հիման վրա բալետը որոշում է։ Ու այդ որոշման համաձայն նաև գազալացակային մեջ։ Բալետի որոշումը կայացվել, ձեր ազգի գործունեությունը 24 ժամով դադարեց։ Ձեր ազգի գործունեությունը 24 ժամով դադարեց։ Բալետի որոշման համաձայն ձեր ազգի գործունեությունը 24 ժամով ասեց։ Կնշենք ժամը, եւ դուք 24 ժամից, վաղ ժամից կարող եք սկսել ձեր գործունեությունը։